Հայելի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով ավանդույթի համաձայն շաբաթը սկսում ենք պարոն Նահապետյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նահապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Եւ այսպես, մի քանի ուղղություններով այսօրվա իշխանությունը հարձակում է գործում, որ մեկ բառով ասենք, մեր ազգային հիմքերի վրա։ Թիրախում տևական ժամանակ է, մայր տաճարն է, կաթողիկոսն է, հոգեւորականներն են, եւ դա գնալով ավելի սրվում եւ տեսնում ենք, որ խտանում է։ Այսպիսի կարծիք կա նաեւ, որ նախ ինչու չէր խանգարում 5-6 տարի կաթողիկոսը կամ սրբազանները, պարզ է դառնում, որ այստեղ կա նաեւ հրաման Թուրքիայի կողմից եւ Ադրբեջանի կողմից, ճանապարհները ավելի շուտ բացեն եւ մաքրեն, որպեսզի իրենք գալուց հետո, իսկ մեզ արդեն ընտելացնում են նրան, որ առաջիկայում սպասեք, ադրբեջանցիները ավտոբուսներով լցվելու են Հայաստան։ Ես ասեմ, որ սա ուղղակի կարող եք ձեզ մոտ արձանագրել, էլի։ Թուրքերը զորքով են մտնելու, իսկ ադրբեջանցիները ավտոբուսով։ Բայց թե ինչ են անում, այդ դրա մասին արդեն իմաստ էլ չունի, էլի, խոսելու։ Եթե տենց մոռացել եք, թե ինչ են անում, տեսեք, թե հենց այս պահին ինչ են անում, օրինակ, քրդերի եւ եզդիների հետ թուրքերը այս պահին կամ Սիրիայում կլինի, թե Իրաքում կլինի, այո։ Հա, եւ եթե ինչ որ մեկին թվում է, որ հրաշք ճանապարհ է բացվում առևտրի համար Թուրքիայի հետ, ինչ ասեմ, ողբամ ձեզ, ուրիշ բան չկա ասելու։ Որովհետև պատմությունը մեզ միշտ այլ բան է հուշել։ Ոչ միայն պատմությունը, այլ անգամ երեկ չէ առաջի օրը։ Ինչու է նաև այսպիսի, նախ այդ խոչընդոտները փորձում է Թուրքիան լուծել, որ հետո գա ինչ որ ավելորդ բաների չբախվի, էլի, որովհետև այսինքն ինքը անում է, այս ազգակործանների ձեռքով է անում, ավիրել, կործանել հայ առաքելական եկեղեցին։ Ինչպես տեսնում եք, որոշակի դժվարություններով է իրեն տրվում, սկսեց ինչ որ հայտարարություններ տարածել, այլանդակություններ այս կամ այն սրբազանի հետ կապված, վեհափառ հոր հետ կապված, չաշխատեց։ Ավելին, ժամանակը ինձ ցույց տվեց, ժամանակը ցույց տվեց, որ այդ ամեն ինչի տակ կա այլանդակ մեծ սուտ։ Իմիջիայլոց, ես առաջինն էի, որ իմ էջում գրեցի, անգամ նշել էի, թե արհեստական ինտելեկտի ինչ ճյուղով սա, ինչ ճյուղով է հնարավոր սա ունենալ եւ ստեղծել։ Մարիամ Արշակ Սրբազանի, Արշակ Սրբազանի հետ կապված, երբ որ այդ այլանդակ սուտը այսօրվա իշխանությունը տարածեց, եւ մենք պարոն Նահապետյանի հետ հասցրեցինք հետեւել, տեսանք, որ փաստորեն արդեն երեք երկրներ ուղարկել են, փաստաբանը տարածեց արդեն փորձաքննության եւ պարզ դարձավ, պատասխանները եկել է եւ այսպես։ Արշակ Սրբազանի, Արշակ Սրբազանն առնչություն չունի տեսագրությունների բովանդակության հետ։ Միջազգային փորձաքննությունների արդյունքներն են ստացվել երեք երկրներից, ի դեպ, Արսեն Բաբայանն է գրել։ Փորձագետները ի թիվս այլնի հանգել են հետևյալ եզրակացությունների, խնդրում եմ ուշադրություն։ Տեսագրության բովանդակությունը կեղծ է եւ ստեղծվել է հատուկ ծրագրային միջոցների կիրառմամբ։ Տեսագրությունները օբյեկտիվ իրականության մեջ գոյություն չեն ունեցել, տեսագրության մեջ երևացող անձանց հավաստի նույնականացում կատարել անհնարին է։ Խնդրեմ, մեկ մեծ սուտ, որ տևական ժամանակ իրենք տարածում էին, պայթեց, ինչպես Նիկոլի մնացած բոլոր ստերը։ Բայց նաև տեսակետ կա, պարոն Նահապետյան, խնդրեմ այդտեղից սկսել, որ ինքը այս աղմուկը, այս ամեն ինչը, այս խոսակցությունները անում է նաև նրա համար, բացի այն, որ Թուրքիան եւ Ադրբեջանը պատվիրել են արագ իրենց համար խոչընդոտ ստեղծող վերջին կառույցն էլ հիմնարար քոքահանարա ավիրի կործանի։ Մյուս տեսակետը, որ սարսափելի վտանգավոր հայտարարություններ է շարունակում անել Ալիևը, ի դեպ Ալիևը այն գործիչն է, որ երբեք չի էլ հրաժարվել այս իր հայտարարություններից։ Ուղղակի այստեղ իրենք սուտ են տարածում, մանիպուլյացիա է անում այս թիմը, որ սա, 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 հետո մի հատ Ալիևը վերակերպ սատկացնում, մի հատ ապտակում է, ասում է, այդպես չի։ Օրինակ Մյունխենում ինքը հարցազրույցներ ունեցավ եւ մի քանի բաներ ասեց եւ այստեղ մեզ ասում է, որ պիտի խաղաղության պայմանագիր լինի, հետո նոր պիտի սահմանադրության փոփոխություն կամ տարածքների հանձնում կամ ադրբեջանցիների կամ մեկ անգամ եւս հաստատեց Ալիևը, սիրելիներս, այն որ անտարբերության մեջ խրված իմ սիրելի հայրենակիցներ, որ չեք էլ գիտակցում, որ այս ամեն ինչը վաղուց արդեն հասել է մեր բոլորի ընտանիքներ, որովհետեւ եթե Նիկոլը ասում է ես լավ եմ ճանաչում, երևի ինչ որտեղ ինքը ճիշտ է, հասկանում է, եթե Արցախ կորցնելուց հետո մենք սենց անտարբեր ենք դարձել, չենք էլ հիշում, չէ՞, մի մաս ընդհանրապես մոռացության է մատնել, մյուս մասը անտարբերության, մի տականքագույն շերտ էլ ընդհանրապես Արցախի, արցախահայության նկատմամբ այդ իր ամբողջ մաղձը թափելուց հետո հիմա բավարարված վերընկած է, երևի տենց ինքը գիտի էլի ոնց անի, ոնց հաջողի, երևի լավ է ճանաչում։ Ինչևէ, ինչ ասեց Ալիևը։ Ալիևը ասաց, որ ուրեմն ոչ, խաղաղության պայմանագիր կլինի միայն այն բանից հետո, որ սահմանադրությունը փոխեն, հռչակագրի, անկախության հռչակագրի հատվածը պիտի ամբողջությամբ դուրս գա, Հայաստանը չպիտի ունենա որևէ պահանջ, բացարձակ հավակնություններ, այսինքն ճանաչելու է, ընդ որում ճանաչել Ադրբեջանի ամբողջականությունը, այսինքն մենք մոռանում ենք ընդհանրապես Արցախի մասին, մոռանում ենք Հայաստանի Հանրապետության այն տարածքների մասին, որ մխրճված են, ավելի պիտի տանք նոր տարածքներ Ադրբեջանին, առհասարակ հրաժարվում ենք ցեղասպանությունից, մոռանում ենք Արևմտյան Հայաստանի հետ կապված մեր բոլոր բան հարցերից եւ դրան ավելացրեց, որ կմոռանաք նաև գերիների մասին, որ ներում շնորհել, բան, էսի բան չի լինի, բայց որպեսզի այս ամեն ինչը փակվի, մեծ աղմուկ է բարձրանում, մեծ սուտ, ճիշտ էին ասում ժամանակին, եթե պետք լինի, ինքը իրանք իրանց հարազատներին էլ մեր կասեն պարեք, չգիտեմ ինչով զբաղվեք, միայն թե հասարակությանը զբաղեցնել։ Այս հատվածով եւ նաև կանցնեմ իր տիկնոջ հայտարարությանը, չգիտեմ ձեզ մոտ նշեցիք թե չէ, որտեվ հարցեր զուգընկերուի ինչ է, զուգընկեր Անայի հայտարարությանը կամ կենակից կամ չգիտեմ ինչ է, եւ ինչ է ասել ինքը։ Առաջին լուսանկարում, ուրեմն հոգեվորականը չակերտների մեջ է դրել, նկատի ունի վեհափառ հորը, նույնքան կապ ունի եկեղեցու հետ, որքան իմ տվյալ զգեստը։ Այսինքն կնայեք, պարոն Նահապետյան, այս ճեղքվածքով Ցանկություն չունեմ, թող Նիկոլը ճեղքվածքները նայի։ Ինչ, ես իսկապես ուզում եմ հասկանալ ինչ ա ուզում ասել եւ ինչի համար ասա, հետո այս այն Արամի նկարն ա դրել, որ Ուզում ասի անբարո, այսպես հագուստ եմ հագել, գիշերային, ժամանցային, իմ այդ վիճակը, իմ հագուստի վիճակը ցույց է տալիս, որ ես այդ հարթության մեջ եմ։ Եվ այդ հարթության մեջ է նաև այն մարդը, ով իմ կողքը նստած է։ Եկեղեցու հետ կապ չունի։ Հագուստս որպես այդպիսին նույնականացնում է վեհափառ հայրապետի հետ։ Պարզ եմ ասում։ Ասում եմ վեհափառ հայրապետը կապ չունի հոգևորի հետ, եկեղեցու հետ։ Իմ զգեստը, ասենք, կամ մարմնավաճառի, կամ գիշերային հաճույքների, կամ ասենք փաբերում հագուկապի եւ այլն, զգեստը հետ է ցույց տալիս։ Զգեստով գնացել ինքը։ Ես այդ իր զուգընկեր Փաշինյան Նիկոլին հարցրեք ոնց են գնացել, ես ինչ իմանամ ոնց են գնացել։ Ասում է կապ չունի եւ հիմա ասում է եկեղեցու հետ կապ ունի, այն ինչ որ Հովհաննավանքում է գնացել։ Խոնարհ, պարկեշտ եւ այլն եւ այլն։ Ուզում ասի եկեղեցի եմ գնացել, այնտեղ քահանա կա, այնտեղ Աստված կա, այնտեղ աղոթք կա, այնտեղ պատարագ կա։ Դրա համար էլ տենց եմ հագել։ Իսկ ստեղ այդ չկա։ Ստեղ լրիվ հակառակն է։ Դրա համար էդ եմ հագել։ Ասաց էդ է։ Հիմա վերադառնանք ձեր այդ խոսքի սկզբին։ Իսկապես վտանգը առանց չափազանցնելու, առանց գույները խտացնելու, իրապես ինչ է պատրաստվում։ Եւ դրա դեմը, եւ դրա դեմը, որպեսի մեր ժողովուրդը չառնի, զբաղեցնում են ամեն ինչով, խոսում են ամեն ինչի մասին, բացի այդ վտանգի։ Ուրեմն ասեմ ձեզ, որ պահին Հայաստանի Հանրապետությունը եւ Թուրքիայի Հանրապետությունը ստեղծում են դիվանագիտական հարաբերություններ, այդ ընթացքում Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանապահ ուղեկալներ, ռուսական սահմանապահ զորքեր պիտի չլինեն։ Դա դուրս է գալու։ Վստահաբար, որտեվ այդ դրվել է, ինչի համար է դրվել։ Օրինակ, ինչու 92 թվականի սեպտեմբերի 30-ին ռուսական անվտանգության դաշնային ծառայության սահմանապահ զորքերի ուղեկալները հայտնվեցին այդտեղ Արաքսի ափին։ Ինչու հայտնվեցին, որտեվ այդ սահմանը 200 տարուց ավել դա համարվել է ցարական Ռուսաստանի, Թուրքիայի, ցարական Ռուսաստանի, Իրանի, հետո Խորհրդային Միություն Թուրքիա, Խորհրդային Միություն Իրան, նույն սահմանը Արաքսի, անփոփոխ։ Իսկ հիմա Ռուսաստանի Դաշնության, Թուրքիայի, Ռուսաստանի Դաշնության, Իրանի սահման, այդպես է դիտարկվում։ Որ պահին Հայաստանը եւ Թուրքիան դիվանագիտական հարաբերություններ են ստեղծում, այդ սահմանապահ զորքերը այդտեղից դուրս են գալու։ Եւ նույն պահին Թուրքիան Հայաստանին ասում է. մեր երկու պետությունների միջև սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա չկարած։ Այն ինչ որ կար, դա Խորհրդային Միություն եւ Ռուսաստան։ Իսկ եթե ինքը որոշի սահմանը անցնում է Երևանում, ով է մեզ պաշտպանելու, ով է։ Թուրքիան որոշի, որ սահմանը անցնում է եւ ռուսական բազաները դուրս են գալիս։ Ասեմ, հարց, ձեր հարցին պատասխանեմ։ Թուրքիան այդպես չի ասել, Թուրքիան ասելու է, մեր երկու պետությունների, այսինքն Հայաստանի, Թուրքիայի եւ Հայաստանի միջև սահմանները որոշվելու են կնքված երկու պետությունների միջև վերջին պայմանագրով։ Այսինքն 1920 թիվ Ալեքսանդրապոլի կամ Ալեկպոլի պայմանագիր։ 9850 քառակուսի կիլոմետր։ Այսա լինելու է Թուրքիայի եւ Հայաստանի սահմանը։ Պարոն Ապետյան, ես ուզում եմ ասել, ձեր այդ լավատեսությունը որտեղից, ինչի պիտի Թուրքիան ուզենա ինչ որ մի 9000 քառակուսի մետր, երբ որ կարող է ամբողջ Հայաստանը վերցնել որևէ դիմադրության։ Ինչի պիտի չվերցնի ամբողջ Հայաստանը։ Որտեւ 9850 քառակուսի կիլոմետր տրվում է Ալիևին նվեր։ Հա։ Իհարկե, վստահաբար եւ կասկած չունենաք։ Ալիևը դրա հիմքեր ունի։ Հիմքեր ունի Սևանի ափ դուրս գալու Սյունիքով վերցնելու իհարկե։ Իսկ մնացածը այս մասը, հա, Գյումրի, Երևանի, Ինչ անենք, որ մեր ժողովուրդը գիտակցի, որ այդ սարսափը ամիսներ հետո մեր գլխին է, ընդամենը մի քանի ամսից մեզ։ Ժամ առաջ հանդիպի Արցախից դուրս եկած մեր հայրենակիցներին, որոնց ասում ենք այն ժամանակ բղավելով, գոռալով, հորդորելով, խնդրելով, աղերսելով, մինչև 23 թվականի հայտնի դեպքերը ասում էինք, գնում էինք, հիմնավորում էինք, որ վերջը սա է լինելու։ Չեն հավատում մարդիկ։ Այսօր Արցախից դուրս եկած մեր քույրերն ու եղբայրները լավագույն վկանում են, առավոտյան են այն իրողությունները, ինչ ասել է Ադրբեջանի հետ եւ Թուրքիայի հետ հարաբերություններ։ Ես վստահեցնում եմ ձեզ, հարգելի հայրենակիցներ, ծրագիրը հետեւյալն է. հայկական սեպը թուրքական աշխարհից ընդհանրապես պիտի հանվի։ Այս տարածքի վրա հայ պիտի չապրի։ Սա մի քանի հարյուր տարի փորձ արվել է։ Խոչընդոտ եղել է ռուսական կայսրությունը։ Ռուսները իրենք իրենց շահերից ելնելով Իրանի հետ միասին, ուշադրություն դարձրեք, թուրքական աշխարհի մեջ բուֆերային գոտի են սարքել։ Այդ բուֆերային գոտի առաջինը պայմանագրով եղել է 1813 թիվ Գյուլիստանի պայմանագիր, երբ որ 7 խանություն իրանական սեպի նման խրվել են թուրքական աշխարհը, որպեսզի առաջխաղացություն չունենա։ Երկրորդ եղել է 1828 թիվ Թուրքմենչայի պայմանագիր, երբ որ Նախիջևանի Երևանի խանությունը անցավ Ռուսաստանին, այսինքն թուրքական աշխարհը կտրել են դրանով։ Հիմա 200 տարի անցել է, թուրքական աշխարհը Բրիտանիայի առաջնորդությամբ, հիմա այս պահին արդեն Միացյալ Նահանգների, այո, իրենք փորձում են այդ ցամաքային աշխարհագրական սահմանը թուրքական աշխարհի հանել, սեպը հանել, միակ սեպը Հայաստանն է։ Իրենց պետք չի այստեղ իրենց հլու հնազանդ 24 ժամվա բաղնիքում ռեժիմով սպասարկող հայ, իրանց պետք չի, իրանց պետք է այստեղ թուրք կամ իսլամացած հայ ու վերջ։ Էլ ինչ խաղեր, էլ ինչ մարդու իրավունք, էլ ինչ պատմական Հայաստան պետք չի։ Ճանապարհը շատ պարզ է, նորից եմ կրկնում։ Հայաստանի Թուրքիայի միջև դիվանագիտական հարաբերությունների ստեղծումից հետո Թուրքիան Հայաստանի Թուրքիայի միջև դնելու է պահանջ սահմանների դելիմիտացիա, դեմարկացիա, որտեվ Հայաստան Թուրքիայի սահմանի մեջ չկա։ Շատ պրիմիտիվ պարզ հարց տամ, էլի, այն մասն որ դեռ հələ այս ազգակործանների հետ է կամ պիտի գնա ձայն տա, կամ այն անտարբեր շերտը, որ նստած է, ինչի վրա է իրանց հույսը։ Պատմությունը մի բան է ասում, ներկան մի բան է ասում։ Վենսի դեմքով Միացյալ Նահանգները եկավ, ասեց, որ ատոմականը փակվելու է, դուք լավ ճիշտ բառ գտաք, ճագարների օրինակով, մոդուլային համակարգով։ Մեզ մենք էլ փող ենք տալու, որ մեր վրա փորձ անեն։ Փորձարկելու է, մեզ շրջափակել են, այդ ամբողջ տարածքը տվել են, իմիջիայլոց այդ բլեֆն էլ պայթեց, որ մենք պիտի դրա մեջ լինենք։ Կոնկրետ Ալիևն ասեց, որ այդ ճանապարհները Նախիջևանը, այսինքն տշած, շպրտած չկա, գոյություն չունի այդտեղից։ Ուղղակի կտրելու են Իրանի ճանապարհը, դատալու են։ Մի հատ էլ թքեց ցեղասպանության վրա, մի հատ էլ թքեց մեր բանը հայ առաքելական եկեղեցու վրա, մի հատ էլ թքեց մեր գերիների վրա, Միացյալ Նահանգները Վենսի դեմքով թքեցին, ուղղակի բառից բուն իմաստով պղծությանը մասնակից դարձան, այսինքն ցույց տվեցի, որ այս ամեն ինչը նաև իրենց հովանավորությամբ կամ ինչ ասեմ, իրենց մասնակցությամբ լինելու է, այս ամեն ինչը ինչի վրա է անտարբեր շերտի որդիկ է։ Ես ասենք իմ կարծիքով մենակ բթամի դեբիլը, ավարտված դեբիլը կարող այսօր Ռուսաստանի դեմ խոսի եւ ասի Միացյալ Նահանգները գալու են, չի, ուրիշ բան չէ, կամ շահ ունի կոնկրետ ինչ որ մարդկանց նման փող են ստանում, դա քիչ տոկոս է Հայաստանում, կամ ավարտված դեգեներատ դեբիլը, երբ որ գալիս թքում է, այսպես մեր վրա, մի հատ էլ ատոմականը փակում է, մեզ հրավիրում է Ադրբեջանի հետ էներգետիկ համակարգին Ադրբեջանի միանալ, գնալ վերջնական կործանման սառնամանիքի սովի, ես չգիտեմ ինչի վրա է հույսը, ինչ են մտածում, են։ Ուրեմն այն մեր ժողովրդի ես ճիշտ ասած արդեն հոգնել եմ էլ բացատրել, հանձնվել եմ, մեր ժողովուրդ ուզում է մեռնի, հիմա ասեք, դե հիմա ասենք ուզում եք ես ինձ վառեմ ստեղ, ասեմ հավատացեք, որ այդպես է, չի, չեն հավատում։ Չեն հավատում։ Ես իսկապես խորը հիասթափություն ունեմ։ Գիտեք, ուրեմն այսպիսի մի տերմին կա, կոչվում է Ստոկհոլմյան սինդրոմ։ Հա։ Դահիճից սիրում ես, հա։ Սկսել է իր դահիճին։ Զոհը, այո, ոչ թե սիրում, չէ, պաշտպանում է դահիճին ոստիկանության կողմից դահիճին չեզոքացնելու գործողությունների ժամանակ։ Ամենայն լրջությամբ եմ ասում։ Հիմա պատկերացրեք, դահիճը Թուրքիան, Ադրբեջանը, որ վերջնարդյունքում այս տարածքում հայ պիտի չմնա, միակ պաշտպանիչ գործոնը փաստացի 200 տարի Ռուսաստանն է եղել։ Հիմա մենք օգնում ենք Ադրբեջանին եւ Թուրքիային, մենք ասելով հավաքական առումով նաև այդ մեր երկրի քաղաքացիների այդ մասը, որ Ռուսաստան այստեղից դուրս գա, որ մեզ կոտորեն հերթական անգամ ցեղասպանեն, հա։ Հա, ասում սինդրոմ է այդ։ Եվ իրոք լուրջ, այսինքն այնպես չի, որ դա վերացական է։ Զոհը դահիճին ավելի է նախընտրում, քան ոստիկանի, որ իրան գալիս է փրկելու։ Ինքը իրականում ինքը պաշտպանում է ում։ Դահիճին։ Հիմա մեր ժողովուրդը, օրինակ, որ ցանկացած այդ ձեր ասած քաղաքացուն, որ հարցնենք թուրքը բարբարոս է, ցեղասպան, ասում է այո։ Բա ասում է այդ դեպքում դու ինչ ես ուզում, որ ինքը գա։ Ասում է ինքը լավն է, ռուսը վատն է։ Ռուսը մեր ինքնիշխանության նախ մեր երկիրը թարանել է, այս վերջերս էլ ես ազգանուն չեմ հիշում, ինչ որ Միացյալ Նահանգներից էր եկել Գառնիկետ Իսագուլյան, մի ցնդածի մեկ, դու պատկերացնում եք, փաստորեն բոլոր մեղքերի մեջ, մեր կորուստների եւ այլն, այս բոլորի մեջ Ռուսաստանը մեղավոր։ Ի դեպ նույն բանը Հայաստանը լինելու է։ Իհարկե, Ռուսաստանը չլիներ։ Թուրք էր մեծացել, կեսը քուրդ էր մեծացել, կամ էլ ընդհանրապես չէ։ Ազերիներն էին, եկեք, մի րոպե, մի րոպե, այստեղ իրա, եթե Ռուսաստանը չլիներ, այստեղ Իմիջիայլոց իմ գերդաստանի մեջ այդպես դեբիլներ կան։ Ես ուզում եմ ոչ մեկ չնեղանա, ես այնքան օբյեկտիվ մարդ եմ, հիմա ինչ անես, կան տես դեբիլներ։ Մտավոր հետա մնաս դեբիլներ են, չգիտես ինչ են։ Ասում է թշնամիդ ռուսն է, ռուսը քեզ ստեղծել է այստեղ երկիր, Սովետական միություն, այս ամբողջ համակարգը, Արցախյան պատերազմում ամենալրջագույն դե, հա, ոչ մեկ չի թերագնահատում, որ մեր հայրենակիցները եւ այլն, բայց կարող եք դուք թերագնահատել Ռուսաստանի Դաշնության դերը, որ մենք Արցախ ենք ազատագրել, որ մենք բանը 30 տարի սենց երկիր ենք ունեցել, որ ոչ մեկ չի համարձակվել, կարող ենք այդ թերագնահատել։ Ես չգիտեմ, ես միայն մտավոր հետամնաց, որովհետև այդ մարդկանց գիտեմ, որ շատ չունեն։ Դեբիլների կույտ, էլի, ինչ ասես, ես չգիտեմ։ Կամ երախտամոռ, այսինքն դուք պատկերացնում եք ինչքան երախտամոռ մարդ պիտի լինի, որ իր նախագահներին տանեն վեճը չի, իր հերոսներին տանեն իրան չի հուզում, իր մեծագույն, տեսեք ինչ է գլուխ գովում, մի հատ ասում է հիվանդանոց եմ իբրև թե կառուցել։ Իմիջիայլոց նորմալ դպրոցներ կա, սկսել է քանդել, որ մինչև ընտրություններ մի հատ պատը սպիտակ ներկի, ասի տեսեք թե ես բանը ինչ արեցի։ Տեսեք ինչ է ասում, այս մարդը գլուխ է գովում, թե ես եկեղեցի, բանը, մի հատ ինչ որ հիվանդանոց եմ վերանորոգել, պատերը ներկել եմ։ Հիշեցնենք, որ Նիկոլ Փաշինյանը հանձնել է 202 բուժ կանխարգելիչ հիմնարկ, որոնցից Սամվել Կարապետյանի կառուցած գերժամանակակից հիվանդանոց Ստեփանակերտը ինչ արեց Նիկոլը։ Նվեր տվեց Ադրբեջանին։ Գերժամանակակից ինչ արեց։ Նվեր տվեց։ Հա, բայց դուք իմ սիրելի հայրենակիցներ, ուզում եք շարունակեք խաբված եւ մոլորված մնալ եւ հավատալ։ Դու եթե ձեզ ձեռք է տալիս, ինչ ասեմ։ Հիմա այս հարձակումը, հա, Եկեք մեր ժողովրդի, ուրեմն ես Չէ, դե հիմա եկեք բաներ չանենք, էլի իմ լավ ժողովուրդ, է լավ ժողովուրդը գնում է ցեղասպանության հասցրած մարդուն ընտրում, մենք, հա։ Եթե մենք հավակնում ենք բժիշկ լինել, ախտորոշումը պիտի ճիշտ լինի, որ բուժումը ճիշտ լինի։ Ես ասում եմ, մի րոպե, մի րոպե, ասելով ես հասկանանք, ուրեմն առաջին սինդրոմը այդ ստոկհոլմյան սինդրոմն է, իրոք դա կա։ Երկրորդն էլ կա։ Երկրորդը գիտեք որն է, որ մարդը իրականությունը, իրավիճակը չի գնահատում։ Կտրված է։ Իսկ այդ իրականությունը ես միշտ այդ օրինակը բերում եմ եւ այն լրատվամիջոցները կամ այն լրագրողները, ովքեր ինձ հրավիրում են այս օրինակը բերելուց հետո իսկապես հուզվում են։ Ես օրինակը բերում եմ այսպես։ Տան մեջ յուրաքանչյուր տանից հեռու ծնողի մի զավակի դիակն է դրած, ողբ, վիշտ, կողքի սենյակում այդ նույն ծնողը մյուս զավակի համար քեֆ ուրախություն է անում։ Դե տենց է։ Հիմա նայեք, մենք մեր հրամանատարները ռազմաքաղաքական Բաքվում դատվում են բռնությունների, նվաստացումների, չէ՞։ Հավաքական առումով իրենք մեր հրամանատարներն են եղել, չէ՞։ Այսպես։ Իհարկե։ Ահա։ Հիմա մեր մոտ ի՞նչ է։ Տաշի տմբլ։ Ուրբաթ, շաբաթ, կիրակի գլուխս տամ պատին, չգիտեմ ինչ անեմ, Բա էդի դուք թյուրիմացություն։ Հիմա նայեք, այդ դուք բնական եք ընդունում։ Այսինքն ես մեկ օրինակ որ բերես ցանկացած ասես որ հոր տան մեջ մի տղեն դիակը դրած սենյակում, կողքի սենյակում քեֆ ուրախություն մյուս տղայի ծնունդն է նշում։ Կասեն այդ մարդը գիժ է։ Համաձայն եք։ Հիմա մեր մոտ հավաքական առումով այդ նույն վիճակն է։ Ես կարծում եմ, որ այստեղ բժշկի արթնացնող ապտակն է։ Ցավոտ հաճախ մարդը, երբ որ իրավիճակից կտրում է, բժիշկները ունեն, հա, շատ կոշտ կամ ականջն են սեղմում, որտեղ ելուստներ կա, էլի, այդ ցավը միանգամից բազմաթիվ կենտրոններ է փոխանցում կամ ապտակ են տալիս, որ սթափվի մարդը։ Հիմա մեր ժողովուրդը Արցախի այդ ապտակից հետո չսթափվեց էլ, անգամ դրանից ավելին 15 թվականի ցեղասպանությունը, որը այդքան հեռու չի եղել, մենք դրանց ծոռներն ենք, որ մի փոքր հետ գնանք, Այո, չէ՞, ծոռներ, իմ մեծ ժամանակագրություն։ տատն է, պապը Իմ անցել է տատը դրա միջով։ պատմում էր, Այո, իմ տատը ծոռներն ենք։ պատմում էր։ Ես էլ տեսել եմ այդ մեծ տատիկին։ Հիմա մենք այդ դրանից էլ չսթափվեցինք։ Այստեղ լինում է երկու տարբերակ։ Տարբերակ կա։ Եթե մարդը ուզում է ինքնասպանություն գործի եւ ինչ որ մեկը խոչընդոտ է անցնում, թույլ չի տալիս, բացատրում է, արգելում է, եւ այդ անձը սթափվում է, փառք Աստծո։ Եթե դրանից հետո այդ մարդը այնուամենայնիվ ճանապարհներ է փնտրում, որ ինքնասպանություն գործի, միևնույն է ինքը գործելու է, չես կարող կանգնեցնել։ Այո։ Հիմա մենք այդ խաչմերուկի վրա ենք։ Մենք հիմա ինքնասպանություն ենք գործելու, թե չենք գործելու, որտեվ այն մոտեցումներն ու ընկալումները, որ մեր ժողովրդի մի մաս ունի, դա ինքնասպանության է տանում, ֆիզիկական բնաջնջման է տանում։ Նորից եմ կրկնում, Հայաստանի Հանրապետության տարածքը Թուրքիան եւ Ադրբեջանը իրենց տերերի, Բրիտանիայի եւ Ամերիկայի միջոցով արդեն բաժանել են։ 10,000 քառակուսի կիլոմետր դա տրվում է Ադրբեջանին, մնացած 20,000 քառակուսի կիլոմետր տրվում է Թուրքիային։ Այստեղ հայ պիտի ընդհանրապես չարբի, եւ սա հեքիաթի դաշտից չի։ Ինչու՞։ Որտեւ աշխարհաքաղաքական առումով Ռուսաստանը հարավի ուղղությամբ, իսլամ աշխարհով, սունի մահմեդական աշխարհով, թուրքալեզու ժողովուրդներով պիտի ամբողջովին աղեղով փակվի։ Այդ աղեղի մեջ սեպի նման մենք ենք խրված։ Այդ սեպը հանել է պետք։ Հիմա տարվում է այդ Ամերիկան մեզ կփրկի։ Մենք վատն ենք, չենք ուզում թուրքերի հետ եղբայրություն։ Ինչ անենք, որ երեկ չի առաջ օրը ձեզ մորթել են։ Ինչ անենք, որ բան։ Էս է պատասխանը։ Չեն մորթի։ Կփրկեն ձեզ, Չեն կփրկեն։ մորթի։ Այպես ինչպես հիմա փրկում են Սիրիայի քրդերին։ Այ այս պահին հիմա փրկում են Սիրիայի քրդերին։ Մի հատ 19 թվին փրկեցին ամերիկացիք, երբ որ թուրքական բանակը մտավ Սիրիա օդուժով ու զրատեխնիկայով։ Մեկ էլ անցյալ ամիս ու այս ամիս Սիրիայի քրդերը հիմա ինչ են անում, հետաքրքիր ուշադրություն դարձրեք։ Սիրիայի քրդերի առաջնորդը ողջագուրվում է իրեն պոտենցիալ մորթող երկրի նախկին ահաբեկիչ ղեկավարի եւ եվրոպական երկրների ղեկավարների, որոնք խոստումներ են տվել անվտանգության։ Քուրդ ժողովրդի միակ անվտանգության երաշխիքը ավտոմատ Կալաշնիկովն է եղել միշտ բոլոր ժամանակներում։ Ասում են զենքերը վայր տվեք, մենք հորս արև թղթի վրա ստորագրում ենք, որ երաշխիք ունենք։ Բայց մյուս կողմից է դնեք, չդնեք, մորթում ենք ձեզ։ Հիմա Ըստ գոնե, էության, հիմա ասում բայց են, դրեք, թե ավտոմատը, չդրեք, չէ, մորթում էդի ենք հիմա ձեզ։ մորթելու մասին չեն, բայց ավտոմատը ասում են դրեք, որտեղ ավտոմատը դիմադրություն է։ Ընեք քուրդ ժողովուրդը մի քանի տասնյակ միլիոն է։ Ասում է, ես եկել եմ ձեր խաղաղության քավորությանը, այսպես ասած, շնորհավորեմ գինով, չգիտեմ ինչով, Ամերիկայի Վենսը եկե ասում է, այդ շնորհավորելու ֆոնին ես իմ ինչքան զենք եմ տալիս Ադրբեջան։ Տեսեք, ինչքան պրիմիտիվ ձևով են բացատրում, որտեղ ասում։ 40 կործանիչ։ Եկել եմ, ասում է, այդ 40 խաղաղության, կործանիչ է տալիս։ հա, էս եմ անում, որ դուք բան լինեք, որ դուք, ինչ ասեմ, լավ ձեր հետ էլի, ինչ ուզում են անեն Ալիևները։ Լավ, եկեք այսպես, հա, մենք վտանգը քանի իրավիճակը ազգովի հավաքական առումով չենք զգացել։ Բայց վատ բան է լինում, չի էլ ուզում, հիմա անտարբեր է դարձել։ Ես ձեզ ավելին ասեմ, ինչով է պայմանավորված, որ ավելի քիչ են մեզ հետևում։ Ինքը անտարբեր է դարձել, ինքը ուրիշ տեղեր է գնացել։ Անտարբեր է իրան իրա ընտանիք, երեխա, տուն, պետք ինքը չի պատկերացնում Երևանի կենտրոնում նրանք տանկերով են գալու, սրանք ավտոբուսներով։ Ընդամենը սենց մի քիչ տարբերության համար, ոչ մի բան չի խանգարում, որ ադրբեջանցիներն էլ տանկերով գան։ Երևանը թուրք Թուրքերն են մտնելու։ Այո, Երևանը Թուրքիան է։ Ասում եմ Ադրբեջանը ինչ է, Ադրբեջանի սահմանի, հայ-ադրբեջանական սահմանի, Տաուշից սկսած Սևանով մինչև Սյունիք, այդ մասը ամբողջովին կտրվելու է, մոտ 10,000 քառակուսի, մնացած ամբողջովին Թուրքիային է տրվելու։ Գյումրիով, Երևանով, Վանաձորով եւ լրիվ Թուրքիա է առնելու։ Հիշեք խոսքս։ Եթե սրա դեմը չառնենք։ Իսկ սա վտանգը այնքան առարկայական է։ Հիմա ընտրություններ ենք, չէ, պատրաստում։ Ես հիմա զուգահեռում եմ, ուզում եմ ընտրությունների հետ կապված։ Քաղաքական տարբեր ուժեր կան, տարբեր ծրագրեր, տնտեսական, լավ առաջարկներ կան, հրաշալի է, այս ամեն ինչը լավ է, բայց մեկ-մեկ ինձ թվում է, որ այդ առաջարկ անողները գտնվում են մի պետությունում, որը Շվեյցարիայի հարևանությամբ է գտնվում։ Խաղաղ իրանց համար, արշալույսներ այդտեղ խաղաղ են, որևիցե խնդիր չկա, որևիցե թշնամի չկա, որևիցե զինված հարձակում չկա, որևիցե գոյութենական վտանգ չկա, չկա ոչինչ։ Ընդամենը պիտի լավ ծրագիր ունեցողին եւ հնարավորություն ունեցողին ձայն տալ, համաձայն եք։ Հարգելի, բա հիմա ոնց նայենք։ Ես լուրջ եմ ասում։ Ի դեպ ասեմ ձեզ, նույն բանը արվում էր 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո մինչև 23 թվականի սեպտեմբեր Արցախում։ Երբ որ մի խումբ մարդիկ, այդ ու նաև ես, մեզ մեջտեղից պատրում ենք, ասում ենք ժողովուրդ, ադրբեջանցիները հաստատ զենքով են գալու։ Եվ դա 100%-ով համոզվեցին 22-ի հոկտեմբերի 6-ին։ Ես արցախցիները, ես գնացել եմ Արցախ, մի մաս ինչ խոժոռ էր ինձ նայում, որ դու ես ինչ վատն ես, դու չես ուզում, որ մենք դրախտ դառնանք Նիկոլի հետ, դու ինչ որ քննադատում ես։ Ես օրինակ ինչ էի հիմնավորում, ասում էի, Ալիևը առաջին պատերազմը 44 օրյան սկսեց տարածաշրջանում շահ ունեցող պետությունների ղեկավարներին հիմնավորելով, որ այս խելոքը կամ Ալիևի բնութագրմամբ հարբեցող ծաղրածուն բանը բանակցությունները փակուղի է մտցրել։ Այսինքն ասում է բաներ, որ դրանից հետո չեն բանակցում։ Ճիշտ է։ Եվ ասում էր ինձ հնարավորություն տվեք, լավ, կամ այդ տարածքը ուժով Նիկոլից վերցեք, կամ ինձ հնարավորություն տվեք, ես վերցնեմ։ Իրան հնարավորություն տվեցին։ Ուրեմն 44 օրյայից հետո այլևս պատերազմ պիտի այս տարածաշրջանում չլիներ։ Ինչու՞, որովհետև 4 եռակողմ փաստաթուղթ ստորագրվեց, 4, որի տակ նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունն էր։ Ալիևը Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Իրանի Իսլամական Հանրապետության եւ այլն ղեկավարներին պիտի հիմնավորեր, թե ինչու նոր պատերազմ։ Չէր կարող հիմնավորել։ Որպեսզի հիմնավորեր, իրան պիտի տրվեր իրավական առումով լուրջ փաստարկ։ Այդ փաստարկը տվեց Փաշինյանը Շարլ Միշելի եւ Մակրոնի հետ։ Ինչ փաստարկ տվեց։ Եթե Արցախը հանդիսանում է Ադրբեջանի մաս, հարց։ Ինչ գործ ունի այդ տարածքում զինված մարդիկ եւ զինված խմբավորումներ։ Միջազգային բոլոր կոնվենցիաներով եւ հիմնավորումներով դրանք ահաբեկիչներ են, համաձայն եք։ Այսինքն Ադրբեջանի Հանրապետության տարածքում 100,000 ահաբեկիչ կա։ Ցանկացած պետություն միջազգային իրավունքով իրավունք ունի, չէ՞, ահաբեկիչներից իր երկիրը մաքրել։ Ես էլ ձեզ հիմնավորում 22 թվականի հոկտեմբերի 6-ին Նիկոլի ստորագրությունը, որտեղ Ռուսաստանի նախագահ ասեց մամուլից եմ, չէ՞ իմացել։ Նիկոլը իրավունք տվեց Ալիևին միջազգային իրավունքով հիմնավոր օպերացիա անել, որի անունը դրեց հակաահաբեկչական։ Եթե առաջին գործողությունը կոչվում էր ազատագրական հայրենական պատերազմ, հետո ինքը պատերազմ չէր կարող անել։ Երկրորդը ինքը պիտի հիմնավորեր։ Ահավասիկ ահաբեկիչներ, 100,000 ահաբեկիչ։ Փաստը Հայաստանը ճանաչել է, չէ, Արցախը Ադրբեջանի մաս։ Ես էլ հիմնավորում եմ։ Գնում եմ զորքեր եմ մտցնում Պուտինն էլ ասում է, դու ինչ գործ ունես այստեղ։ Եթե այս մարդը ընդունել է, որ այդպես է, դու ինչ Վերջ, իհարկե, բայց հատուկ են դեբիլների համար, որ ասում են ռուսները արեցին։ Հիմա ես ամեն ինչ ինչի համար եմ ասում։ Գալիս է հիմա այն ժամանակը, որ հայկական սեպը ընդհանրապես այս տարածաշրջանից պիտի դուրս դրվի։ Եվ թուրքական մեծ աղեղ է ստեղծում, հələ նայեք ուշադրություն դարձրեք որտեղից որտեղ է գնում է թուրքական աղեղը։ Այս թուրքական աղեղը սկսում է Ռուսաստանի Դաշնության տարածքից է սկսում։ Բաշկորտստան, Թաթարստան, այսպես սկսում է, գալիս է Հյուսիսային Կովկաս, Հարավային Կովկաս, Ադրբեջանով Միջին Ասիա, Ղազախստանով մինչև Չինաստանի սահման ույգուրներ։ 15-20 միլիոն ույգուր են ապրում, թուրք, թրքախոս, սունի մահմեդական։ Այս է թուրքական իրական աղեղը մեծ Թուրանը։ Շատ լավ, հոգևոր ժողովը այսօրվանից սկսում է։ Ինչ որ ինֆորմացիաներ կան, թե դեռ ոչ։ 3 օր պիտի տև եւ այս ազգային խայտառակություն ա, որ թույլ չտվեց, որ վեհափառ հայրն էլ գնա եւ ինչ որ գանձերի բանի մասին է խոսում։ Դուք տեսնում եք, այնքան ողորմելու ագահ է, իր ուղեղը մենակ դրա շուրջ է, ինչ որ պարզ է, չէ՞ որ ինքը աչք ունի դրած մեր գանձերի վրա։ Ուրեմն գանձերից ամենակարևորը ինքը ոչ միայն նյութական է, ինքը սակրալ է աշխարհի մարդկության համար, որպեսզի իմ ասածը խիստ վերացական չլինի, խիստ առարկայական լինի։ Ուրեմն նացիստական Գերմանիայի ամենակարևոր գաղափարախոսը, ոչ թե պրոպագանդիստը, գաղափարախոսը Ալֆրեդ Ռոզենբերգն էր, որը ստեղծել էր գերմանական ժողովրդի նախնիքից ժառանգության ուսումնասիրություն հեթանոսական շրջանի եւ աշխարհին տիրելու համար հիմնավորումներ, փաստեր։ Թիվ 1 հիմնավորումը գիտեք որն էր, ինչ պիտի ունենա գերմանացի ժողովուրդը, որպեսզի սակրալ իմաստով իրան Աստծո կողմից իրավունք տրվի աշխարհին տիրել բոլոր ժողովուրդներին, գիտեք ինչն էր։ Գեղարդը։ Ուրեմն Գերմանիայի հատուկ ծառայությունը, Abwehr-ի հետախուզությունը եւ Ռոզենբերգի կողմից ստեղծված մի կառույց, որը կոչվում էր Անաներբե։ Երկիր մոլորակի քրիստոնյա աշխարհում ման էր գալիս Գեղարդը։ Բնօրինակը։ Որտեղ է բնօրինակը։ Որտեւ ըստ Անաներբեի դոկտրինի, որ ժողովրդի մոտ գտնվում է Գեղարդը, նա միայն կարող է համաշխարհային տիրապետության հասնել։ Ուրեմն պատվիրակներ են ուղարկում բոլոր այն տեղերը, որտեղ հավանական կլինի Գեղարդը։ Իսկ Գեղարդի բնօրինակը ոչ պատճեն գտնում էր այդ ժամանակ որտեղ Խորհրդային Հայաստանում, մեր եկեղեցում։ Հիմա ինչ եք կարծում, այդ Գեղարդի կշիռը կորցրել է իր արժեքը, սակրալ արժեքը։ Իհարկե ոչ։ Եվ ինչ եք կարծում, չեն գտնվի եւ չեն գտնվում պետություններ, կրոնական համայնքներ, որոնք ցանկանում են այդ Գեղարդին տեր ու տնօրինություն անել։ Հա, Գրիգոր Լուսավորչի աջի մասին չեմ ասում։ Մի կողմից, պարոն Նահապետյան, այս մարդը 328 եկեղեցի է հանձնել, մի հատ աղջիկ հաշել մեր ամբողջ հարստությունն ու գանձերը, ամեն ինչ Դա իր համար գանձ չի։ Համաշխարհայինի մասշտաբով եմ ասում։ Մի ասես կռեսի նման ընկել է, ասում է դե ինչ որ բան կա, այդ ինքն է մտածում դրա մասին։ Ինքն է մտածում։ Ես կարծում ինքը պատվեր է ստացել։ Որևէ մեկի մտքով չի անցնում էլի, որ մեր Գեղարդի պահով առավել քան համոզված ասեմ, Գեղարդի պահով ինքը պատվերը ստացել է։ Ինչ որ մեկի մտքով կանցնի, որ կենտրոնը հոգևոր մեր տեղափոխել, ինչ է դուրս տալիս։ Իհարկե։ Ինչ է դուրս տալիս, էլի պատկերացնում։ Հիմա ուրեմն այստեղ միայն խնդիրը վեհափառ հայրապետը չի, խնդիրը մեր եկեղեցին չի։ Ընդհանրապես մեր ինքնությունն է։ Բոլոր ժողովուրդները, պետությունները գոյութենական կռիվ են տալիս իրանց ինքնության պահպանման համար։ Բոլորը անխտիր։ Տնտեսություն, ռազմական ուժ եւ այլն, այդ բոլորը գործիքներ են։ Բուն նպատակը քո տեսակը պահելն է, քո արժեքային համակարգը, քո ինքնությունը, քո մշակույթը, աշխարհագրական այն տարածքը, որը քո համար հայրենիք է կոչվում, ոչ թե բնակատեղի, այդ հայրենիքում ապրելը, զարգանալը եւ առաջ գնալը։ Հիմա խնդիրը մեր ինքնությունը փոկելն է։ Մեր եկեղեցին եզակի աշխարհում եկեղեցի է, որը կոչվում է ազգային եկեղեցի։ Ոչ միայն կոչումով, իր բնույթով այդպիսին։ Ուրեմն խնդիրը հայ ինքնությունը ոչնչացնել նշանակում է մեր եկեղեցին փակել։ Ահա, ահավասիկ, հստակ։ Իմիջիայլոց որոշ ընդդիմադիր գործիչներ էլ կան իրանց արևին, ոնց որ Նիկոլի ջրաղացին ջուր լցնես, ասեն Հայաստանյաց եկեղեցին։ Այդ ՀՀШ-ական արմատներով կան էլի, որ դրանք հավերժ չեն փոխվում, այդպես կան տենց տականքներ։ Ոնց որ հատուկ Նիկոլի ջրաղացին ջուր լցնեն Հայաստանյաց, չգիտեմ ինչ, սենց է տարանջատում ինքը շատ Հիմա հիմա ես նոր չեմ ասում, այստեղ եթե հավաքական առումով մեր ժողովուրդը Հայաստանում եւ արտերկրում մահու կենաց կռվի չկանգնեց, գնահատական ի դեպ ասեմ ձեզ նաև մեր ընդդիմության մասին էր խոսքս, որը կիսատ մնաց։ Ընդդիմության առաջնորդները պիտի հստակ գիտակցեն, մեր դիմաց ով է կանգնած, օրինակ, մրցակից, տարբերակա չէ, հակառակորդ, տարբերակա չէ, թշնամի, տարբերակա չէ։ Ուրեմն երեք գնահատականները քո մոտ բերում են տարբեր գործիքակազմեր։ Եթե մրցակից ես, խաղի մի կանոն է, չէ, դրած։ Եթե հակառակորդ ես, այլ կանոններ է դրած, չէ, եւ ըստ այդ կանոնները համապատասխան գործիքակազմ։ Եթե թշնամի ես, լրիվ այլ։ Ես ուզում եմ, որ մեր երկրի այն առաջնորդները ընդդիմության, ովքեր հավակնում են ազատվել սրանից եւ իր վարչակազմից, ճիշտ գնահատեն Փաշինյանը ով է իրենց համար անձնապես, Հայաստանի համար։ Եւ արդյոք եթե Փաշինյանի տեղը լիներ, ասենք, ոմն ադրբեջանցի ղեկավար կամ Թուրքիայից եկած, արդյոք նույն քայլերը չէր անի։ Մի քիչ ավելի զգույշ կաներ, մտածելով, որ իր դեմ կարող է լուրջ ըմբոստություն չէ լինի ժողովրդի այնուամենայնիվ։ Ես վստահեցնում եմ, որ ընդդիմության 10%-ը կամ 5%-ը այդ գիտակցումը չունի։ Դե ուրեմն իրենք էլի նույն բանը։ Ուրեմն եթե թշնամին գալիս է քեզ ոչնչացնելու, Հայաստանը դեռ լինելու է, չէ, չէ, մենք դες չգիտեմ։ Արցախը լինելու է։ Արցախը եղավ, կար չէ Արցախը, բանակ ուներ 150, 150։ Մոռացաք, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Հա, եղավ։ Ուրեմն գիտեք ինչ, Փաշինյան Նիկոլին շատ հեշտ է հաշվել, հարգելի հայրենակիցներ, հարգելի ընդդիմություն։ Ձեզ վստահեցնում եմ։ 2018-ից առաջվա Նիկոլին կարող է եւ շատերը չիմանայիք։ Ես անձնապես այդ կուսակցության գործունեությունը արժե համակարգի, հա, պղծությունների դեմ պայքարի շատ լավ գիտեմ։ Իրենք մյուս դաշտում են։ Բայց 2018-ից ինչ ասել է Փաշինյանը, եղել է տրամագծույն հակառակը։ Ուզում եք հաշվել Փաշինյանի քայլերը, ինչ ասում է, հաշվեք տրամագծույն հակառակը։ 100%-ից 100%-անոց ճշգրիտ գնահատական կտաք։ Եթե Նիկոլը ասում է ինքնիշխան երկիր ենք, ուրեմն պետականությունը կորցնելու ենք վստահաբար։ Եթե ասում է ամբողջովին պաշտպանված ենք, 100%-ով ասում է իրար շնորհավոր եք, ամեն օր ով ում տեսնում է շնորհավոր եք, դուք չեք հասկանում դուք ինչ ունեք։ Չեք հասկանում, այսինքն հասկանում ենք, կործանված Արցախ ունենք, շրջափակված Հայաստան ունենք, 6 ամիս ժամանակ է մեզ տրված, 6 ամսից մենք այդ հասկանում ենք, որ հիմա այդ 6 ամսվա, 6 ամսվա հետ կապված ասեմ։ Այսքան զոհ ունենք։ 6 ամսվա հետ կապված պղծություն ունենք, պղծության մեջ ինչ որ հետո գնում է իր Արևին Շուստրի, իբր Լավրովի մոտ մի բան է խոսում, հետո գալիս է մի բան է ասում, հետո մի ուրիշ հայտարարություն անում, հետո Ալենը բարեկամության երդում է տալիս, ասել պարոն Նահապետյանի հորս արև, մորս արև, չգիտեմ, ես իմ ինչ է ասում, հետո գնում է Դոժդին հարցազրույց է տալիս, հետո ասում է նայեք, տեսեք, որ չկմոռանաք, որ Ռուսաստանի քաղաքացու ինչ որ եթե բաներով այստեղ եղավ, մենք հանձնենք, մի հատ էլ ինչ որ ատվետ է տալիս իբրև թե դե գլուխ անեք էլի։ Դե գլուխ անեք։ Դե չէ, չնայած այստեղ նաև Ռուսաստանի թուլության կամ ինչ ասեմ, ուրիշ բաներ չեմ ուզում ասել, նաև սա էլ կա էլի։ Ռուսաստանի ղեկավարը մի անգամ ասաց, եթե ինքնասպանության հետ կապված պատական չէր, իր խոսքերն էր Պուտինի, երբ որ ասում է մի անգամ բռնում ես ինքնասպանություն գործողին, չես թողում, բայց եթե այդ գործողը հետամուտ է, որ անպայման ինքնասպանություն է գործելու, ասում է երկրորդ անգամ անիմաստ է օգնելու։ Ես ամենայն լրջությամբ եմ ասում։ Հիմա այն քայլերն ու այն գնահատականները, որ հավաքական առումով մենք ենք տալիս, դա տանում է ինքնասպանության։ Ավասիկ առաջին քայլը սուիցիդի Արցախն էր։ Հիմա երկրորդն ենք անում։ Բայց սրանից հետո երրորդ Հայաստան մենք չունենք։ Չկա միտեղ, որտեղ գնաս ասես, էս Հայաստանը տիրոջ իրավունքը։ Հայ ժողովուրդը դրա լուծումը ունի, ասեմ ինչ կանի, եթե հիմա օրինակ հետևում են ինչ որ մի շրջան, այն մյուսը կանջատի չի լսի, իրենք փրկությունը գտել են, չեն լսում։ Իրենք իրանց որ խուլը եւ կույր լինելու հանգամանքը ինչ է։ Չէ, եթե ես չեմ լսում սթափ գնահատական, ուրեմն ես փրկվելու եմ։ Իսկ եթե ես չեմ լսում, չէ, որ ինձ ասում են, որ այն ինչ որ արեցին Արցախի հետ, ավելի դաժան անելու են Երևանում մեզ հետ եւ մնացած տեղերում։ Ինքը լուծումը ունի, ինքը ասում է, ես չեմ լսում, չի լինելու դա ինձ հետ։ Էսա իրա, դուք ուրիշ պատասխան պատկերացնում եք։ Դե ինքնախաբեություն է, չէ՞։ Այո։ Բայց այդ ինքնախաբեությունը արդյունքի վրա չի ազդում, չէ՞։ Թուրքը որ գալիս է։ Չէ, դե ոչինչ, ոչինչ, մի բան կլինի, ոչինչ։ Հիմա ուզում ես քաղաքական գործիչ կա, գանստեր, որ ասում ես, չէ, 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 մի բան կլինի, մի բան կլինի։ Արցախում ինչ եղավ։ Ասում ես ոնց կլինի, ինչ կլինի, ես ամեն օր արդեն ես էլ եմ հոգնել ինձանից իսկապես։ Ամեն օր ես անճարակությունից ես չգիտեմ ինչ անեմ։ Ոնց բացատրես, որ որտեվ ես նույն վիճակը ես ունեցել եմ Արցախից առաջ, նույն վիճակը։ Այն ժամանակ մի քիչ ուղղակի ավելի էներգիա ունեի, գոռում բղավում էի, որ սա է լինելու, կամ այդ Սյունիքից առաջ էլ ասում էի, հիմա ես չգիտեմ, արդեն անիմաստ էլ է տենց բղավել ասելը, չգիտեմ։ Ինչ է նշանակում, հարձակվել գզում է, ինչ է անում քո հայ առաքելական եկեղեցին, ավելի մեծ պղծություն, ամբողջ ադրբեջանական մամուլը հրճվանքի մեջ է, վեհափառ հոր հետ կապված գործ են հարուցում, այդ դատախազը նայում ես դեմքին, աղջի ջան, դու вообще դու ինչ, ոչ մի միմիկա, ասենց են ոնց որ հատուկ են Գեբելսյան այդ բաներից, այդ նացիստների այդ կանայք որ կան, այդ տիպաժը սենց ճշգրիտ, ճշգրիտ սենց այդ տիպաժով սառնասրտությամբ հարձակում հայ առաքելական բանը, էլի մտքում է ասում ու հրահանգում է, գնացեք։ Այն մեկի վրա դա հարձակվեք, հանկարծ մեկը չասի հայրենիք Անժելա, գիտեք, ստեղ խնդիրը Նիկոլի վարչակազմը կամ իրավապահամակարգը կամ դատախազը եւ մյուսները չեն։ Խնդիրը մեր մեջ է։ Իրանք իրանց գործը անում են։ Իրենք մեզ դիտում են որպես մարդիկ, որոնք պիտի ստեղ ոչնչանան։ Տարբեր ձևերով։ Կարա թուրքի յաթաղանից, կարա գաղթից դուրս գալ, էդ էլ է ոչնչացման այս տարածքից ալ լքելու։ Այդ մարդիկ իրանց գործը անում են։ Խնդիրն է, որ մենք մեր գործը չենք անում։ Մենք մեր որ գործը անում Չէ, բայց այդ մարդիկ տեսնում են, որ այս հանրության մեծ մասը հոգու խորքում համաձայն է իրանց հետ։ Եթե համաձայն չլիներ 21-ին, ոնց է իրանց հանդուրժում։ Ուրեմն համաձայն է, որ Արցախ չլինի, համաձայն է, որ ոչինչ մեզ ցեղասպանել են, գնանք նորից ցեղասպանվեն։ Դե գնում ես ինքնասպանության։ Եվ հակառակ դեպքում այս պատկերը չլինի, ոչ ընդդիմությունը սենց տկար ու ողորմելի իրան կպահեր։ Էս ինչ վիճակ։ Ես մի օրինակ բերեմ։ Ոչ էլ ժողովուրդը սենց կպահեր։ Նայեք, Սիրիայի, ուրեմն 4 պետության տարածքում քրդերն են, այդ թվում նաև Սիրիայի եւ Թուրքիայի հարևան են։ Սահմանամերձ երկու կողմը քրդեր են։ Երբ որ Սիրիայում քրդերի նկատմամբ սկսեց գործողությունները, Թուրքիայի քրդերը անզեն տասնյակ հազարներով անցան սահմանը, գնում են իրանց աղբերներին օգնեն։ Ես հիմա օրինակ եմ բերում, Արցախում երբ որ Մաո կենաց կռիվ էր գնում, ստեղ ինչ արվեց։ Չարվեց, չէ՞։ Գիտեք ինչ, սա մարդ ինքը եւս կենդանական աշխարհի, այսպես ասենք, հա, կատարյալ մարմնավորում բանականություն ունեցող միավոր է։ Հիմա երբ որ մեր մոտ կարեկցանքը, եղբորը ձեռք մեկնելը, ծանր վիճակում օգնության չկա, եթե դու չես անում, դու բնության մեջ մրցակցության պայքարում այլևս չկաս։ Չէ, ընդհանրապես, երբ որ ասում են մարդ, ինչն է, կա, դու սրտակից ես, կարեկցանք կա, մյուսին, չէ՞։ Եթե չկա, էլ որ ինչ։ Ուրեմն մերը արյունակից, հավատակից, չէ, արյունակից ենք, չէ, հայ ենք, չէ, հավատակից քրիստոնյա ենք, չէ, նույնիսկ չեմ էլ ուզում ասել, մեր եկեղեցու հետևորդ ես, կաթոլիկ եկեղեցու, քրիստոնյա ես, հավատքի ենք-ով, հա։ Ուրեմն եւ պատասխանություն ես կրում այս տարածքում որպես քո հայրենիքում քաղաքացի, որտեղ ունես իրավունք ու պարտականություն։ Հիմա այս երեք գործոնը մարդու մեջից որ հանում են, մարդը դառնում է օդից կախված, այդ մարդուն փխկ անում, փախնում է, այդ մարդուն տանում է զոհասեղանին գլուխը խելոք դնում է, մորթում են։ Այդ մարդը խոչընդոտ է նաև այն տեսակին, ով ուզում է չմորթվի, ինքը գնում ձայն է տալիս նրան, ասում է չէ, ես պատրաստ եմ մորթվելու։ Այդպես է։ Դե հիմա մեր տեսակ Իրան ասում ես, որ դու ես մեղավոր, որ ուրեմն մեր կռիվը հետո եւս 3 պատերազմ ա եղել, այդ 300 զոհերը Հայաստանին, ինքը չի ուզում այդ։ Ուրեմն մեր հիմա էլ դու մեղավոր ես, որ անգամ մեր նման մտածող մարդկանց տանում ես այդ մորթվելու ճանապարհը։ Ես ասում եմ, խնդիրը եկեք այսպես, հա, Նիկոլ ենք, Միկոլ ենք, այդ թողում ենք են կողմ Թուրքիա, Ադրբեջան, Բրիտանիա, լրիվ են կողմ։ Ժողովրդի հետ ենք խոսում, այն մասը, որտեղ մեծ մասը, այո։ Խնդիրը մեր մեջ է։ Մեր ընդդիմության առաջնորդների մեջ է, մեր քարոզիչների մեջ է, մեր մասնագետների մեջ է, մեր մեջ է։ Եթե մեր հարևանը պատրաստ է իր դուռը բացել Թուրքիային, ասել՝ «Էստի համեցեք»։ Ինքը ձևը կգտնի ըստ իրա թուրքերի հետ լեզու գտնելու։ Ասենք առաջին գիշերը տալիս է աղջիկներին թուրքերին, երկրորդ գիշերը հարսներին, երրորդ գիշերը տալիս է մանկահասակ արու երեխաներին, թուրքերի սիրում են, չէ՞։ Ինքը ձևը իր մեջ մտածել է, ոնց է թուրքերի հետ լեզու գտնելու։ Եւ ասել է հնու հրազան ծառայեմ, ինչ ասես անեմ։ Եղբայր, մենք չենք ուզում, կողքի հարևանները, 5 հարևան չի ուզում այդ ձևով։ Ուրեմն խնդիրը որն է, առաջինը ումը պիտի չեզոքացվի այդ մոտեցումով։ Այն հարևանին, ով որ դուռ չէ բացում թուրքի առաջ, համաձայն եք։ Եկեք այստեղից հա սկսենք։ Ես զրոյական դիրքն եմ ասում։ Այդ հարևանին կամ դարձի ենք բերում, հայրական մի հատ ապտակով բացատրում ենք, չի օգնում, ուրեմն ինքը պիտի մեկուսանա։ Ինքը որոշիչ պիտի չլինի, որտեվ իր խոսքը որոշիչ լինելով իրականում ինչ է անում։ Մեր դռներն է վտանգում։ Տեսեք, ավելի մեծ ապտակ կա, քան աշխարհում միակ արարածը, որ կա ցանկացած մարդու համար, որ ասում ես ավելին եմ ուզում կյանքս պատրաստ եմ, երեխա տա, չէ, չկա։ Դրանից այն կողմ բան չկա, ցանկացած նորմալ մարդու համար։ Կենդանական աշխարհում էլ այ դեպ այդպես։ Չկա այդպիսի բան, ասեն քեզ էս անենք երեխա, կասես այդ միակն է, չես վայրկյան չես մտա։ Հիմա տեսեք, եթե ասենք առաջնորդներին են ուզում, հա, ասել իրենք էլ մեղավորություն ունեն։ Երկրորդ նախագահի թիմում ցուցակում տեսնում ենք այդպիսի մարդ կա։ Մարդը ինչ որ մի փուլից որդի կորցրած մարդը գնում է իր դահիճի գիրկը։ Դե ասում Ինչ եմ, անի առաջնորդ, այսինքն մեր ժողովրդի մեջ դուք պատկերացնում եք ինչ հատկանիշներ կա, ես չգիտեմ։ Այն օձը որ հիպնոսացնում Ես է, չէ, չգիտեմ էսի կենդանին, բան, կենդանին հա։ Ես գնում է որ չգիտեմ, հա։ մտնի, չէ։ Հիմա մենք զգում ենք, որ մի Իրա որոշ հայրենիքի մաս կտորից են տվել։ մենք Ինչ հիպնոսացած են արել։ վիճակում ենք, կամ Հիպնոսացած չի, սինդրոմ չէ, հիմա եկեք հասկա սինդրոմ էլ չէ, եկեք հասկանանք, գուցե ես մեր ազգի հատկանիշն է Չէ, այդպես, հիմա հատ եկեք չկա այդպիսի ինչ հատկանիշ, չգիտեմ, որևիցե ոչ ազգ չկա, չունի, ոչ որևիցե չկա։ հավաքական առումով Ոչ չկա, դու այսինքն քո հատկանիշ չկա։ երեխայի վրայով ես անցնում հանուն ուտելու։ Հանուն ուտելու, ուրիշ ոչ մի ուտես։ Ամեն ազգի Որով այլ մեջ ցենց գա առաջ զոհվածի պապա 7 մետր, հանուն ուտելու դու քո երեխա, հիմա ինչ է, ուզում եք ասեք, լավն ենք մենք։ այդ պապան պիտի Լավն Երևանի փողոցներում քայլելուց Ամաչի։ Պարսավանքի, Ահա, դուք լսում եք ժողովրդի այդպիսի բան, ժողովրդի բացառություն։ վերաբերմունքի, Տեսնում այդ եք մարդը այդպիսի պիտի բան։ ամաչի, վախենա փողոց Պարոն իջնել։ Ավետյան, մենք դա չենք տեսնում, սա նշանակում է մեր ժողովրդի մեծ մասը իրան նման է։ Իրան նման է, Դե ես հանգիստ է, երկրորդ չէ, կարծիք հանգիստ է ունեմ։ տանում, որ ասենք հիմա ինչ է պատահել, տարել են տղային, Չէ, ինչ է ոչ թե պատահել։ իրան նման է, այլ Ես մի չգիտեմ, մասը ինչ է։ մտածում է այսպես, ասեմ։ Մի մասը մտածում է, դե հիմա ասեց էլի։ Հիմա լավ դե տղա է էլի։ Հա, հիմա ինչ է, գլուխը քարով չենք ջարդելու։ Անտարբեր ենք։ Այսինքն Այո, մեր մոտ անտարբեր ենք, անտարբերության անտարբեր ենք։ մի մասը, այո, համակերպում, ասում է, դա ճիշտ բան է, մեզ էլ շանս լինե, դեպուտատ դառնայինք, որդու արյունը վաճառեինք, պաշտոնով, փողով եւ այդպես շարունակ։ Բայց մեծամասամբ մեր խոսքի իմաստը, այս տաղավարում խոսելու իմաստը Որտեւ ո՞րն նույն է։ բանն է, չէ, հայրենիք, որդի, Անտարբերությունից մարդուն պիտի հանել։ Մարդուն ասել, որ երբ որ վտանգը գալիս է, պիտի չհասնի քո շքամուտքի, քո դռան մոտ, որ հետո Հիմա կարող է հասկանանք այդ անտարբերությունը մենակ հանվում է, երբ որ ինքը իմանում է, որ իրան թալանել են, ինքը սոված է մնալու, իրան խաբել են, որ այսքան միլիարդի պարտք են անձնապես։ բերել, քեզ խաբել են, փոսաջրը տվել են գլխիդ, շերեփով ասֆալտը կերցրել են 8 ամիս, հիմա էլ փոսաջրի մեջ ջարդվում ես։ Բայց դրա հետ միասին իրանք միլիարդերներ են դարձել։ Գուցե այս ուղղությամբ պիտի աշխատեն, գուցե էդ է մնացել, Լավ, չգիտեմ։ ասեմ ձեզ, Ասեմ, որ ահռելի թալան ա տեղի ունենում, քեզ խաբել են, ասել են դու վարչապետ ես, դու մնացել ես քո ողորմելի վիճակում, հետն էլ ասում ա դու դեբիլ ես, 10,000 դրամ չգիտես ոնց պիտի ծախսես, չէ՞։ Գուցե այս ուղղությամբ պիտի աշխատել, ասել հիմա էլ տեսեք, գնացեք փոսերը հաշվեք, որտեւ ուրիշ ոչ մի բան չի արել, պատեր են սպիտակ ներկում, հանձնում է 300 հիվանդանոց, ասում է մի հատ պատի հիվանդանոց եմ ներկում, հանձնում է 300 քանի եկեղեցի, ասում է սա եմ անում, հեկտարներով ցորենի այգի, անտառ հեկտարներով տվել ա թշնամուն, հանքեր, հեկեր, չգիտեմ, անսահման, տվել ա, գալիս է, ասում է, տեսեք, մի հատ ինչ ա անում ասֆալտից բացի, մի հատ ասեք էլ, ես մեր օպերատորներին, չէ, իսկապես ասում է, ինչ եմ անում, դպրոցի պատ եմ ներկում, չէ, ինչ լավ բան ա արել, ասֆալտ, որ փոսաջուր կերանք, ինչու, Դե ուրիշ եթե ինչ ա մի ասում։ մի երկրի ղեկավար Հա։ ասֆալտ չեն կարող սարքել, երկրի կառավարումը, որը Չէ, բայց ինչ են կարողանում, ամբողջ բժշկականը, առողջապահական բյուջեն համակարգը պարգևավճարով, պայթած ա։ պարգևավճարով Էդի լափել։ շղարշատակից միլիարդներ են տանում, ձեզ չտվա այդ Մարդկանց միլիարդներն ամենը։ մեր ունեցվածքը, ուրեմն 9 միլիարդ մի կողմից են պարտքի տակ դրել, հիմա 9 միլիարդ էլ նորից, այդ գումարները ուր ա գնալու, իհարկե մի մասը հատկացան Երեկ չէ են գնալու։ հրապարակել են իրանց բաները, դղյակները։ Իրանց դղյակներն է Հիմա, գնալու։ հիմա մի երկի, օրինակ, եթե սրանց տեղը ազգությամբ ադրբեջանցի կամ թուրքերն էր, օրինակ ինձ հետաքրքիր է մեր երկրի քաղաքացիների, քաղաքական ընդդիմության կեցվածքը այդ անձանց նկատմամբ։ Պատկերացու 100 կամ 300 կառավարիչ, Հա։ Հայաստանի 2.5 միլիոն բնակչությունը, սովորաբար նու կառավարման տեսությունն է ասում, բարձր եւ միջին օղակներում 300 կառավարիչ է պետք։ Նու ասենք նախարար, վարչության պետեր եւ այլն, այդպես 300 հոգի։ Հիմա այդ պատկերացեք այդ 300 ադրբեջանցիները թուրքերեն։ Օրինակ մեր ժողովուրդը ինչ վերաբերմունք։ Իրենք թալանեին, պարգևավճարներ տային, դղյակներ կառուցեին, փողերը մեծ մասը դուրս տանեն։ Մեր ժողովրդի վերաբերմունքը նույնը կլներ, ինչ որ հիմա է։ Ոնց Ձեր է, հա, կարծիքով։ այո։ Նույնը կլներ։ Ես Դե կարծում եմ, այո։ Դուք կարծում եք, օրինակ, Հովիկ Աբրահամյանը խելացի մարդ չի։ Շատ խելացի մարդ է, բնությունից տրված խելացի մարդ է, բայց ես չգիտեմ կհաստատվի կամ կհերքվի, մամուլում գրեցին, որ ՔՊԻ-ն է օգնելու։ Կարծում եք չի հասկանում։ Ես վստահ եմ ինքը գիտի, որ մեզ ինչ են անելու։ Մի հատ ուրիշ հայտնի գործարարներ կան, օլիգարխներ կան, ընտրությունների մեջ են մտնում։ Իրանք չեն հասկանում, իհարկե հասկանում են մեզ ինչ են անելու։ Լավ, ուրեմն այդ Երևի բացառություն Սուքիասյանից ծնված օրից ինքը տենց թրքասեր է։ Միշտ Ուրեմն ասել է, ուրեմն մի բացեք հատ ճամփեքը, մի հատ չգիտեմ։ կարմիր գիծ Չեն է։ հասկանում, իրանք Եթե հասկանում են։ եթե հիմք ընդունեմ ձեր գնահատականը, կարմիր գիծը հետևյալն է։ Այս ազգի տականքը, որը փոքրաթիվ չի, սովորաբար տականքը շատ փոքրաթիվ է լինում ցանկացած ազգի մեջ, փոքրաթիվ չի, գոյութենական պատերազմ է մղում ազգի դեմ։ Այսինքն, որպեսի ազգի տականքի ձեռքով մենք մեր երկիրը չկորցնենք, մեր կռիվը, առաջին կռիվը Փաշինյանի վարչակազմը չի։ Ես պատական չասացի Փաշինյանի տեղը 300 թուրք ադրբեջանցի։ Ոչ մի բան չէր փոխվում։ Ուրեմն առաջինը այն տականքն է, որը սնուցում է, որը պաշտպանում է, որը ձայն է տալիս, որը ատում է իր ազգային ամեն ինչը։ Ամեն ինչը։ Ամեն ինչը ազգում։ Իր հոգևորականին է ատում։ Այո, այո, այո։ Իր բարերարին է, մի միլիարդի բարեգործություն է արել այս մարդը։ 5 անգամ հարստացրել է Ռոբերտ Քոչարյանը բոլոր հայերին Հայաստանում ապրող տնտեսությունը ծաղկեցրել, հիվանդ ազգը ատում է այդ մարդուն։ Բարերարը բերել է մի միլիարդի, ատում է այդ մարդուն, չի սիրում։ Ինչ բան, դուք ինչ բացատրություն ունեք։ 320 քանի եկեղեցի կառուցած, վերանորոգած վեհափառին այս մարդուն բան է անում, չի, ես չգիտեմ, էլի ինչ պետք է ներեցական։ Ասենք ավելի ազնվագույն հոգևորականություն Բագրատ Սրբազանն ու Միքայել Սրբազանն են, Մկրտիչ Սրբազանը մյուսը, տանում փակում են, վեճը չի, բա ինչ ասես։ Ուրեմն ժողովուրդը գնում է ինքնասպանության։ Ես չգիտեմ ինչ ասես, ասենք պատկերացրեք, ինչ պետք է լիներ, էլի Միքայել Սրբազանի վրա պարզ չի, էսի ինչեր են։ Իբր ձեր արևին Արշակ Սրբազանի վրա գտաք, գետինը գոնե գետինը մտեք։ Տեսեք, որ ասում ենք սուտ, կեղծ սարքած է։ Ցանել էին իբր թե Արշակ, ինչ այլանդակություն ասես, տարածեցին, չէ՞։ Արշակ Սրբազան։ Երեք երկրի տարբեր անկախ փորձագիտական բաների եկել է։ Դե պատասխանեք, դե խոսեք։ Դե խոսեք, ինչ որ պղծություն, մեկն է գնացել է, հաչում է, ասում է մանկապղծություն կա, չգիտեմ ինչ կա, ասեք, տեսեք, հələ ինչեր են էլի խոսում։ Պոռնիկը առաջինը ինքն է բանից, բարոյականությունից խոսում։ Թմրամոլը առաջինը ինքն է խոսում այդ արատից զերծ մնալու։ Չէ, այդպես է, առաջինը ասում է դու բղավի, որ քո մասին չասեն։ Պարոն Ավետյան, մի օրինակ բերեմ, էլի զուգահեռ դասարանից մենք մի աղջիկ ունեինք, ուրեմն ամուսնացավ, հետո անբարոյականության համար դատարանով իրեն զրկեցին մայրական իրավունքից։ Բառից բուն իմաստով, որ խայտառակություն էր այդ մարդը, այդ աղջիկը։ Մի օր տեսնեմ, սենց հայտնի դեմքերին կանանց, ինքը մտել է անուն ազգանով իրան նկարով։ Այդ ինչ այլանդակ բառեր է ասում։ Գրեցի, ասեցի, ես դու ես, այսինքն իրան օրենքով, կարգով, ամեն ինչով պատկերացնում եք, ինչքան անբարոյական լի, մայրական իրավունքից զրկած մարդ։ Ինքը բղավում է, այս ինչը, այս ինչը, դեն բնականաբար այդ կատեգորիան ում կողմից է լինում, նիկոլական էր։ Երկրի հակառակ կողմը գիրք գրած մարդու եւ նա համախոհ շրջանակի չարժեքային համակարգը մեր համար պարզ է, չէ՞։ Կարծում եմ։ Պետք չէ փակագծերը բացել։ Դե հիմա դրանց մենք եկել ենք դրան։ Ուրեմն ես ասում եմ, ես ասում եմ ծայրագավառից, հələ դու դրա խելքին նայ։ Դրա խելքին։ Հեսա թուրքերն ու Ադրբեջանը գան Արցախցիները չպետք է մեզ ղեկ։ Արցախցիները գնացին, տեսանք ձեր իջևանցին ինչ արեց ձեր գլխին։ Արցախցիները չգիտեմ ինչ բան, սենց պիտի լինեին։ Արցախցիները մեր ամեն ինչն էին։ Հասել եք նրան, որ վախենում են Արցախցի, արցախայություն, Արցախի կորուստ, մեկ վախենում են խոսեն։ Հասել են որ Արցախի անունը չտաք հանկարծ։ Դրա մասին չխոսեք։ Հիմա էլ ասում է ծայրագավառ ենք, պարոն Նահապետյան։ Մենք էլ ասում ենք մի վախեցեք։ Ընդամենը մի վախեցեք։ Չենք ասում քաջ եղեք, չգիտեմ ոնց, բայց մի վախեցեք։ Վախը տկարության, թուլության, տգիտության, անհավատության նշան է։ Մի վախեցեք։ Ես ի դեպ ուզում եմ մի շատ կարևոր երեք տոն ա եղել։ Մեծ պահքը։ Ես Վարդանանց պատերազմի հետ կապված Տեր Հեթումն ա, Թարվերդյան, Ախթալայի հոգևորականն ա, քահանան ա, շատ ես սա որովհետեւ մեզ համար ընկալել լինի այսօրվա կռիվը եւ մեր պարտությունների հետևանք ա, ոչ պատճառ։ Իհարկե։ Հիմա ես ասեմ որն ա իրական պատճառը։ Ձևակերպում ա, այսպես Տեր Հեթում ինչ ասում։ Վարդանանց պատերազմը ընդամենը սրի ու զենքի բախում չէր։ Դա հոգու պայքար էր, հավատքի ու վախի, հավատի ու շահի, ճշմարտության ու հարմարվողականության միջև։ Տեսնում եք զուգահեռները։ Փաստորեն մի կողմից հավատքն ա, հավատը եւ ճշմարտությունը, այմա մեր դիմաց ովքեր են, ժողովրդի այն մասը, որ կրում ա, վախը, շահը եւ հարմարվողականությունը։ Հիմա Վարդան Մամիկոնյանն ու նրա զինակիցները գիտեին, որ կարող են պարտվել ռազմի դաշտում, բայց չէին կարող պարտվել հոգեպես։ Նրանց համար ազատությունը տարածք չէր, այլ վիճակ հոգու, որտեղ մարդը մնում է հավատարիմ իր Աստծուն ու իր ինքնությանը։ Ուշադրություն դարձրեք, իրականում հիմա սրա կռիվն է։ Մեր կռիվը այսօր այս տարածքում մեր ինքնության համար է։ Փիլիսոփայորեն Վարդանանց խորհուրդը մեզ սովորեցնում է, որ մարդը ամբողջական է միայն այն ժամանակ, երբ ունի մի արժեք, որի համար պատրաստ է զոհաբերել հարմարավետությունը։ Առանց այդ ներքին սյունի կյանքը դառնում է գոյատևում, ոչ թե ապրում։ Վարդանանց նահատակությունը վկայում է, որ ճշմարտությունը երբեմն պարտվում է թվերով, բայց երբեք չի պարտվում իմաստով։ Շատ ինչ խորքային ձևակերպում։ Եւ վերջում, հոգեւոր տեսանկյունից Վարդանանցը խաչի ճանապարհ է։ Ինչպես Քրիստոսը հաղթեց մահին սիրով, այնպես էլ Վարդանանցը հաղթեցին բռնությանը հավատարմությամբ։ Նրանց արյունը դարձավ սերմ, որից ծնվեց ոչ միայն ազգային դիմադրություն, այլ նաև հոգևոր հասունություն, ապացույց, որ հավատը չի պարտադրվում, այլ պաշտպանվում է սիրով եւ գիտակցությամբ։ Այսօր, երբ մեր պայքարները հաճախ անտեսանելի են, ներսում, մտքերում, արժեքների ոլորտում, Վարդանանցը մեզ հիշեցնում է. ամեն սերունդ ունի իր Ավարայրը, ամեն մարդ ունի իր ընտրությունը՝ լինել հարմարվող, ինչի մասին խոսում էինք նոր, թե լինի հավատարիմ։ Թող Վարդանանցի խորհուրդը մեզ սովորեցնի չվախենալ ճշմարտությունից, չսակարկել հավատը եւ չփոխանակել հավիտենականը ժամանակավորի հետ, քանզի իրական հաղթանակը ոչ թե ուժի մեջ է, այլ հավատարմության։ Կարծում եմ հրաշալի ճիշտ այս ախտանիշներն է իրականում տրված մեր հիվանդության։ Մի հայտարարություն արեց, ինքը ասեց վերջացավ, սա վերջին ընտրությունն է, որ պիտի այդ նախկին, չգիտեմ ինչ լինեն։ Այսինքն ինչ, Նիկոլը հիմա հրապարակային հայտարարեց, որ ինքը հակասահմանադրական քայլերի է գնալու եւ թույլ չի տալու։ Ամեն ինչ անելու է, որը վերարտադրվի։ Չէ, հետո դուք հասկանում եք, հետո է իրան իրավունք, ոնց է իրան իրավունք վերապահում, ինքը որոշում է նախկին էս չի լինելու, այն չի լինելու, չգիտեմ, օլիգարխ չի լինելու։ Ես չգիտեմ, օլիգարխ ասելով ինքը Վիվարոյի տիրոջը նկատի ուներ, իրան նկատի ուներ, չէ, օլիգարխը Նալբանդյանին նկատի ուներ։ Ասում է աղքատությունը ձեր ուղեղներում է, մենք աշխատող ենք, փող աշխատող ենք։ Ինչ է եղել։ Բյուջեն կա, հա, չէ, օլիգարխ չենք, փող աշխատող ենք, բիզնեսմեն ենք, այսպես։ Հա, չէ, այդպես, սրա վրա էլ ուշադրություն չեն դարձնում, ասենք ընդդիմությունը, որ էս ինչ խայտառակ հայտարարություն է անում, ես եմ սենց որոշում։ Պետք է սա դու ով ես, որ որոշես։ Դու դե վերընկած մարդ ես, դու պիտի քո ի պաշտոն է, այսինքն դու ի պաշտոն է նստած ես, որ դու ուզենաս ով լինի, էսա լինի, թե նա չլինի։ Ախր դու էլ չես ուզում, է թուրքերն են ուզում։ Մենք տեսնում ենք, առայժմ չկա մի բան, որ թուրքերը կամեցել են եւ չի եղել։ Վերջին բանը լինելու է ընտրությունից մի քիչ առաջ կամ հետո, հրաժարվում են ամեն ինչից եւ ինքը ավտոբուսներով բերելու է ադրբեջանցիներին, Թուրքիան էլ զորքով մտնելու է Երևան։ Էդ ա մնացել, բայց դրա համար որ էլ խոչընդոտող ինչ որ բան մնացել է այստեղ։ Չկա։ Ինչ որ խոչընդոտ կա Թուրքիայի համար, որ մտնեն։ Այս բանը ռուսների զինական ներկայությունը սահմանության բանով սաղ դուրս կդնեն սահմանապահներում թեման փակվում է։ Մի քիչ էլ տնտեսական ազդեցությունը վերցնեն։ Իրականում տնտեսապես ռուսների Նենց հետաքրքիր, ափսոս մենք երկաթուղին, ափսոս մենք վեր ես այդ տեսնում վերջնական կործանվել ենք, ինձ թվում է այն ժամանակ ինչ են ասելու։ Վայ ռուսները, ռուսները ինչ արեցին, ռուսները ծախում են, էս են անում։ Տեսնեմ էլ ինչ են անելու։ Հա, բայց դրանց լրփազգիները ինչ են անելու, մեկ էլ չէ, այդ Ամերիկան որ փրկելու է, էլի։ Դե Ամերիկայի Արևմուտքը փրկելու է։ Քիսինջերի հայտնի խոսքը՝ վտանգավոր է Ամերիկայի թշնամի լինել, մահացու է բարեկամ լինել։ Հիմա մեր համար մահացու է արդեն։ Քրդերի համար մահացու է Ամերիկայի բարեկամը։ Չէ, Աֆղանստանում ինչ եղավ, Իրաքում ինչ եղավ։ Դե եմ ասում մահացու է, էլի։ Այսպես։ Շոյգուի հայտարարություններին, հա, նաև այդ հարցին Շոյգուն շատ կոշտ, որպես անվտանգության խորհրդի քարտուղար, կոշտ կեցվածք է դրսևորել այս բանի հետ կապված, մոդուլայինի հետ կապված, շատ հստակ ասել է։ Եթե Հայաստանում ամերիկյան տեխնոլոգիաներով փոքր ռեակտորների կառուցումը անցնի գործնական փուլ, մենք, ինչպես տարածաշրջանի բոլոր պետությունները և հենց Հայաստանի ժողովուրդը, ստիպված կլինենք դիտարկել միջուկային անվտանգության նոր ռիսկերը։ Ամերիկացիները միշտ ունենում են շատ գրավիչ բիզնես առաջարկներ, բայց միևնույն ժամանակ Միացյալ Նահանգներում դեռևս ոչ մի փոքր մոդուլային ռեակտոր չի կառուցվել, առավել ևս չի գործարկվել կամ առավել ևս չի փորձարկվել արդյունաբերական շահագործման մեջ։ Մարդիկ ասում են, հո դուք կռոլիկ չեք, լավ։ Մենք, դուք կարող եք կռոլիկ դառնաք, ճագար։ Մենք չենք ուզում, որ մեր տարածաշրջանում ճագար լինի, որտեղ այդ ռադիացիան մեր մոտ Հյուսիսային Կովկաս կարող է հասնի, քամին բերի, մեղմ ասած, եթե կառուցեցին եւ վթար եղավ։ Այսպես Ռուսաստանը կոշտ կեցվածք է դրսևորում։ Ես կարծում եմ սրանով ամեն ինչ ասված է, Ռուսաստանի կեցվածքը էս մոդուլայինի հետ կապված։ Մոդուլային Չինաստան, Ռուսաստան։ Այդ 90-ականների մութ ու ցուրտ սարսափն էլ հո շատ հեռու չի, դա էլ տեսել են, ասենք թե չեն հասկանում, որ ցեղասպանություն կամ Արցախը չեն ուզում իրենցը համարեն, ինչ արեցին։ Բա դա չեն պատկերացնում, որ ինչ է սպասելու։ Հա, իմիջիայլոց քանի հազար հոգու էր, հետաքրքիր էր։ Ինչ։ շնորհակալություն էին հայտնել, ինչքան մարդու էր զրկել, որ ես կարդացի, ՔՊՀ-ի կողմից կառավարվող, սիրելի հայրենակիցներ, ուշադրություն, ՀԵՑ-ում փետրվարի 11-ին հոսանքազրկվել է 168 հազար բաժանորդ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Իհարկե շնորհակալություն, որտեւ այդ 168 հազարը կարար լիներ, օրինակ 1 միլիոն 168 հազար, 1 միլիոնը չկա, 168 դե դուք պատկերացրեք, որ ցանկացած կայացած համակարգ, որ տան այս ապիկարների ձեռքը, իրանք ոնց որ պետությունը, իրանք այդպես ավերում են։ Եթե դուք չեք ուզում հավատալ, ես ձեզ հասկանում եմ, դուք չեք ուզում մեզ լսել, որովհետև դուք ուզում եք փախնել այս իրականությունից, ձեզ խաբել, չէ, լավ է լինելու։ Չէ, այդ չի, չէ, թուրքը չի գալու այստեղ։ Այդ սիրուն, ոնց է գալու։ Ձեզ նենց սիրուն։ Դեմը չառան։ Հա, իրանց ձեզ լավ ձեռք է տալիս, էլի ձեզ խաբեք։ Ալթայից դուրս եկած ցեղախմբերը Բայց եթե սիրով եկան ու նվաճեցին երկիր մոլորակի դրախտավայր տարածքը։ Բայց եթե չեք ուզում դրան հավատալ, շատ գեղեցիկ տեղ կա, օրինակ կան փոսեր, Նիկոլի բերած փոսերը։ Նիկոլի ահռելի թալանը, այդ որ անձրև ա եկել, գնացեք դե, չէ, այն որ գնում էի բան, խոր իրապես Մասիսի էս իրանց նոր ճանապարհը, որ դուք տեսել եք այդ ինչ ճանապարհ։ Տեսի, ես շատ բան եմ տեսի, չխոսեմ։ Եթե դուք չեք ուզում հավատալ, գնացեք այդ անձրևից հետո ձեր գլուխը մտցրեք, այդ ձեր գլուխը չէ, դա չի աշխատում։ Այդ չի աշխատում։ Այդ միայն տհաս մասան։ Խեղ կատակ Խուդոյանն էր ասում։ Գլուխը գնացեք, ձեր գլուխները մտցրեք այդտեղ, ձեզ դուրս կհանեք ու ասեք, ինչ պիտի ասեին, շնորհակալություն, պարոն վարչապետ։ Չէ՞։ Ասեք ամենակը, թող շնորհակալություն հայտնեն, բա ինչ չէ։ Ինչ է։ Սա է։ Բարի։ Այսքանը կարծում։ Բայց մի ինչ որ բան էլի վերջում դրական։ Վերջում դրական։ Այո, դրական, որ մեզանից է կախված որևիցե մեկը, ոչ ռուսը, ոչ ամերիկացին, ոչ ֆրանսիացին, ոչ ընդդիմությունը չի հասկանում, որ թուրքը մտնելու է Երևան։ Մեզանից։ Մեր ոչ մեկ չի հասկանում, ասենք մի 100 մարդ է հասկանում, մի հատ Արթուր Խաչիկյանն է հասկանում, էլ ոչ մեկ երևի։ Այդ տխուր է իսկապես։ Չգիտեմ, ել ով է հասկանում։ Ոչ, ես շփվում եմ, չէ, մարդկանց հետ։ Մի 10 մարդ չկա, որ այդ գիտակցում ունի, մեզ հետ ինչ են անելու։ Խաբը, իմ, չէ, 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 սենց, Երևանը լինելու է, Սևանը լինելու է, չգիտեմ ինչը լինելու է։ Եղավ, եղեք։ Եղեք։ Էպշտեյնի այս ամբողջ բանը հիմա էլ ցուցակը հրապարակեցին։ Ինչու այս փուլում կարճ, գիտեմ, որ արդեն ժամանակ չկա, 10 րոպեի մեջ որ հասցնենք նաև Իմաստը հետևյալն էր։ Գլոբալիստները բոլոր պետությունների ղեկավարներին պիտի կառավարեին։ Ինչով? Վարկաբեկիչ նյութերով, կոմպրոմատով։ Եթե 30-40 տարի առաջ թմրամիջոց օգտագործելը դա պարսավելի էր, եթե այլ սեռական կողմնորոշում ունեցող անձ լինելը պարսավելի էր, ապա այս վերջին շրջանում առնվազն 20 տարվա ընթացքում դրանք այլևս պարսավելի չէին։ Ինչն էր վտանգավոր, ինչ, այսպես ասենք, այսօրվա մարդկային քաղաքակրթությունը չի ընդունում։ Օրինակ, մարդակերությունը չի ընդունում համատարած։ Առանձին դրվագներից մանկապղծությունը չի ընդունում համատարած։ Ընդունում ենք, չէ՞։ Այդ միասեռականացումը արդեն սովորացել են, ասում են նորմալ է։ Եվ Էպշտեյնի մոտ հավաքում էին եվրոպական, ամերիկյան ղեկավար կազմի, այդ թվում նաև Բրիտանիայի թագավորական ընտանիքի անդամներ, որոնց մտցնում էին այս կոմպրոմատների տակ, որով կառավարելի էին դառնում։ Հիմա ինչու բացահայտվեց եւ ինչու 3 միլիոն տպվել է, փաստաթուղթ 3 միլիոն էլ դեռ կա։ Նպատակը հետեւյալն է։ Տրամպը օգտագործում է իր ձեռքի տակ ունեցած կոմպրոմատը այդ երկրների ղեկավարների վրա լուրջ լծակ օգտագործելու համար։ Օրինակ, Բրիտանիայի վարչապետ Ստարմերը կարող է հրաժարական տալ։ Թեև ասում է հորս արև, իմ տեղակալը, իմ աշխատակազմի ղեկավարը, իմ կուսակցության բանը, քարոզիչը եւ այլն, այդ լրիվ պատական են այդտեղ հայտնվել։ Բա այն արքայազն Էնդրյու, այն էլ լրիվ 12 տարեկան աղջնակի հետ սեռական հարաբերություն բռնությամբ հետո սպանել։ Հետո մարդակերությունը։ Այսինքն Տրամպը հիմա գլոբալիստների համար ստեղծված Էպշտեյնի օպերացիայի արդյունքում նյութերը օգտագործում է իրանց դեմ։ Իր միայն իր ձեռքում է հայտնվել այդ։ Եվ օգտագործում է։ Ընդ որում, ասեմ ձեզ, երկիր մոլորակի չկա տենց պետություն, որտեղ գլոբալիստները բերեն իշխանության մարդկանց, որոնք այդ թեմայի մեջ չլեն այս կամ այն չափով։ Կախված այդ ժողովրդի ազգային որոշակի առանձնահատկություններից, հա։ Ասենք, եթե մեզ համար, ասենք, ինչ ասեմ, ընդունելի չի միասեռականությունը, Եվրոպայի համար ընդունել է, ուրեմն մեր մոտ պիտի բերեն մարդկանց, որոնք միասեռական են, չասեմ մանկապիղծ են, բայց հիմա ձեռը նայ մանկապիղծ։ այլասերումների, մտքի ֆանտազիաների, կամասուտրայի բոլոր ձևերի, քարերի, արձանների, կենդանիների, ամեն ինչ պիտի լինի։ Ի դեպ, ասեմ ձեզ, Հայաստանում Օվերտոնի այդ պատուան, այդ այլասերումների, այլանդակությունների գրականության համատակ բացաթող է Փաշինյան Նիկոլը, առաջինն ա եղել Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն, այս մարդուն, հələ նայեք, որ գլխից, այն գլխից պատրաստել են, ով է արդյոք այն մարդը, որը կարա սենց բաներ անի, որը 100%-անոց իրան ենթարկելության դաշտ է տանում։ Այնպես ինչպես օրինակ արքայազն Էնդրյուն։ Հիմա Փաշինյան Նիկոլը այդ գիրքը իրականում իշխանության բերվելու թիվ 1 կանաչ թուղթն ա եղել։ Հարասել էսի 100%-ով մերն ա, 1000%-ով մերն ա։ Էսի ոչ միտեղ չի թռնի, որտեվ այն ինչ որ գրում ա իբր գրականություն, գրականություն պատկերացնում ես, արձան այդ սեքսա նկարագրում, այդ իրա մտքի թռիչքն ա։ Հիմա էլ բառամթերքի մասին չասեմ։ Եւ հետեւաբար բոլոր հանրապետություններում բոլոր անխտիր ղեկավարները, որոնք գլոբալիստների կողմից նշանակվել են, այս կեղտի տակ են։ Մեր հարևան Վրաստանը, Սաակաշվիլու կյանքի իմաստը գիտեք որն ա եղել։ Տրանսգենդերի հետ 24 ժամվա ռեժիմով սեքս անելը։ Դուք նայեք ոնց էր նկարագրում այդ տեսագրությունները վրացիք Իվանիշվիլի իշխանության ժամանակ բաց էին թողել։ Այդ տրանսգենդերի հետ Սաակաշվիլի այդ այլասերումն ու այլանդակությունը, որ ասում էր դուք չեք հասկանում ինչ ասել է տղամարդը տրանսգենդերի հետ սեռական հարաբերություն։ Էսի վերջն ա։ Մարդը բարձրանում ա, չգիտեմ, արդեն 7 երկնքից էլ վերև։ Բա պիտի Սաակաշվիլու նմանին բերեն իշխանության։ Սրա նմանին պիտի բերեն իշխանության։ Մարդը, որտեղ կարմիր գծեր ունի եւ չի անցնի, գլոբալիստներին ձեռ չի տալիս, որտեղ գլոբալիստը պիտի 100%-անոց բան ունենա, միջոց, լծակ ունենա սրան ամբողջովին կառավարելի դարձնելու։ Հիմա այս առումով սա գտնված մարդ է, 100%-ով։ Ընդ որում ուշադրություն դարձրեք, սրա շրջապատում ովքեր են, այլասեռում քարոզողները, այլասեռումը օրինականացման, ուրեմն պահանջ դնողները, իր կուսակցության անդամներ, որոնք սեռական հարաբերությունների տարիքային շեմ էին իջացնում։ Լարա Ահարոնյան, կուսակցության, իր կուսակցության հոգաբարձուների խորհրդի անդամ, դեռատի մեր հայ աղջիկներին պղծող, միասեռական լեսբի դարձնող Մարո Մաթոսյան, իր կուսակցության հոգաբարձուների խորհրդի անդամ։ Իր աշխատակազմի ղեկավարով, այնտեղ չգիտեմ ինչով, ասենք, վիբրատորներով, բանով ուշադրություն դարձրեք ովքեր։ Էս աղբակույտը պլյուս թմրամոլներ։ Այդ թմրամոլությունը ոնց որ սովորական բան է։ Եթե մենք ասում ենք թմրամոլ, ես ասում եմ ինչ թմրամոլություն չէ։ Օրինական Ալեն Սիմոնյան ասում է, իհարկե պիտի օրինական ասի, իհարկե պիտի արտադրվի։ Սա սովորական բան է։ Եվ երբ որ սրա ամբողջ շրջապատ որ նայում ես, էլ լեսբիներ, էլ սատանայական ծիսական կարգի, ընտանիք կոչվածի իր զավակների բան ես նայում, այն տղայի նկարները, այդ տղան մեղք է, բայց տղային դուք մտցրել եք միտեղ, էլ սատանական ծիսական են, մի հատ էլ լեսբի կա, որ հիմա պատգամավոր է դարձել, մեզ խելք է սովորացնում, օրենքներ է մշակում, տայել էր ծիսական կարգերի։ Բա նարկոտիկի տակ ամենավերջին այլասերումն ու այլանդակությունը, բա իհարկե, Նիկոլը ամբողջովին գլոբալիստներն, իրա զուգընկերը, ասենք, այդ հարթության մեջ, իրա երեխեք կոչվածը այդ հարթության մեջ, եւ ինքը այդ հարթության մեջ, բա 100%-ով էսի թեկնածու էր։ Այսինքն սրան ընտրել են այդ չափորոշիչներով։ Էփշտեյնի ժամանակ, Էփշտեյնի հավաքած նյութերի իմաստը ո՞րն ա եղել։ Աշխարհի ցանկացած կառավարության, ֆինանսական, քաղաքական, տնտեսական ղեկավարները պիտի այս դաշտում ելնեն, այդ կոմպրոմատը վրան ելներ։ Հայաստանը այդ առումով բացառություն չի, եւ հիմա մեր համար պարզ է, չէ՞։ Էփշտեյնի հայաստանյան գրասենյակի ղեկավարը իրականում Փաշինյանն է իր թիմով։ Ահավասիկ, այդ գիրքն է ձեզ վկա երկրի հակառակ կողմը։ Իրա շրջապատը այսօրվա կողքինն է ձեզ ահավասիկ ապացույց, ովքեր են։ Եվ դրա համար եկեղեցին իր համար թիրախ է, որտեղ եկեղեցին լրիվ հակառակ բաներից է խոսում, ասում։ Ոնց կավարտվի այս պայքար, չգիտեմ ինչ ասեմ, եկեղեցի եւ Նիկոլ Սա Աստծո եւ սատանայի պայքար է։ Սատանան առարկայական դրսևորումներ ունի, Փաշինյանը, որը ԱԱՑ-ին հանձնարարել էր սատանա ման գալ, պետք չի ման գալ։ Սատանան բնութագրողներով, դրսևորումներով է, գործերով է։ Օրինակ ինքը դրսևորումներից մեկն է, իր շրջապատը դրսևորումներ են անում սատանայական, սատանայի օրենքներով անում են։ Եվ հիմա կռիվ է գնում, եթե վերևում իրականում այդ հավերժ պայքարն է չար ու բարի, երկրի վրա էլ Աստծո զինվորների եւ սատանայի զինվորների պայքարն է։ Աստծո զինվորը ոչ մի բանից չի վախում, բացի Աստծո ողորմածությունը կորցնելուց, անգամ Աստծուց չի վախում։ Աստծո ողորմածությունը կորցնելուց է վախում։ եւ սատանայի զինվորներ, այսօր այդ կռիվն է գնում։ Նրանք, ովքեր որ ստամոքսով են մտածում, իրանք սատանայի զինվոր են, իրանց պասիվությունն ու անտարբերությունը սատանայի բանակի զինվոր է դարձնում։ Իսկ ով Աստծո զինվոր է, ինքը չի վախենում։ Նորից եմ ասում, առավելս մեծագույն պատասխանությունը պարտավորությունը այս պատերազմում զինվոր լինել Աստծո բանակի։ Այդքան բան։ Այդ կռիվն է գնում։ Հիմա ամեն մեկը թող ընտրություն կատարի։ Եթե մեր բանակը թույլ է, քիչ է եւ այլն, ուրեմն զորանանք Աստծո։ Եկեղեցին հալածվում է, փորձենք պաշտպան կանգնել, որտեղ մեր հոգեվոր առաջնորդն է եւ մեր հոգեվորականությունն է, այսպես։ Այս փորձություններով մենք պիտի անցնենք, որտեղ սա ապաշխարություն է բոլոր այն մեղքերի, որ ժամանակին մենք արել ենք հավաքական առումով, իհարկե։ Բա ինչա, մենք մտածում ենք արեցինք ու անհետևանք մնաց, բարև ձեզ, ոչ մի բան անհետևանք չի մնում։ Այս է իրականությունը։ Հասկանում։ Շնորհակալություն։